Ողջույն սիրելիս։ Անհրաժեշտ է, որպեսզի մենք մեր բոլոր ճանապարհների մեջ ճանաչենք Աստծո կատարյալ աստվածությունը։ Քանի որ եթե մենք մի իրավիճակի համար ունենք ելքի մի կամ գուցե ընդամենը մի քանի ճանապարհ, Աստված ունի 1001-ը քեզ համար։ Եվ եթե մենք Աստծո կատարյալ աստվածությունը ընդունում ենք այդ իրավիճակի վրա, չենք սահմանափակվում մեր մի քանի տարբերակներով, այլ թույլ ենք տալիս, որպեսզի Աստված իր ցանկացած ճանապարհով եւ իր ցանկացած ժամանակ իր կատարյալ կամքը կատարի մեր կյանքում։ Աստծո խոսքն ասում է Առակաց 3:4-ում. «Քո ամբողջ սրտով ապավինիր Տիրոջը եւ քո ըմբռնողությանը մի վստահիր։ Քո բոլոր ճանապարհներին ճանաչիր նրան, եւ նա կուղղի քո ճանապարհները»։ Եթե մոլորվում ենք, իսկ մենք երբեմն մոլորվում ենք, քանի որ չգիտենք այդ մեզ առաջարկված տարբեր ճանապարհներից որն է ճիշտը, թույլ տանք թող Աստված մեզ առաջնորդի եւ բոլոր ճանապարհներում չվստահենք մեր գիտակցությանը, այլ ապավինենք Տիրոջը, եւ Աստված օրհնի քեզ քո բոլոր ճանապարհների մեջ։ Սիրելիս, ընդունիր Աստծո կատարյալ աստվածությունը, սա անհրաժեշտ է։